հասման հաղթարելի ուժի առաջացման դեպքում այդ հիմքով ընդերկօգտագործման գործող իրավունքի ժամկետը երկարաձգվում է առավելագույն այդ հանգամանքի գործողության ժամկետով։ Հիմա ինչը ես կարծում եմ մի քիչ այստեղ հա կարող է մեկնաբանության տարբեր մեկնաբանությունների առիթ դառնալ, որովհետև օրինակ եմ ասում, հնարավոր է այնպիսի բան, օրինակ, չգիտեմ, ջրհեղեղ լինի, որը որ ջրհեղեղը տեվի ենթադրենք, չգիտեմ, 3 օր, բայց դրա հետևանքները հետը էլի ինչ որ ժամանակ են պահանջում, հա, որ այսքան հետևանքների պատճառով էլ ինքը շարունակի չկարողանալ իր պլանավորված գործունեությամբ զբաղվել։ Հետևաբար ինձ թվում է այստեղ այս կետը պետք է ինչ-որ նոր ձևակերպում, ավելի լայն ձևակերպում ստանա, որպեսզի չստացվի, կամ ասենք, չգիտեմ, հրդեհը մի օր ա տևել, բայց հրդեհից հետո եղել որևէ բան անել, ստացվում ա հրդեհը հա մի օր էր, բայց հետևանքները վերականգնելը, որպեսզի անցնի նորից պլանավորված գործունեության, էլի ժամկետը պահանջում։